Պարոն Բաբայան, այսօր ձեր կուսակցությունը կոնֆերանսը հրավիրել կարևորագույն թեմայով, հա, ի վերջո մոսկովյան թե վաշինգտոնյան տարբերակով։ Ինչ կասեք այս մասին, երբ Լավրովը ևս մեկ փակագիծ բացեց, ասաց, որ արդեն Պրահայան փաստաթղթերով Փաշինյանն ու Ալիևը համաձայնեցված եկել էին Սոչի։ Դե փաստացի, նայեք, շաբաթներ առաջ մենք լսեցինք վարչապետից, որ նա ռուսական տարբերակի կողմնակից է, եւ նաեւ եղան կարծիքներ, որ արդյոք Ռուսաստանն է շարունակելու է պնդել իր կարծիքները կամ իր առաջարկները, եւ այս պահին մենք կարող ենք ընդհանուր առմամբ ասել, որ մենք ունենք մի իրավիճակ, որտեղ երեք չարաչոր տեղ ունեցած այդ հայտարարության հիման վրա մենք լսեցինք Ռուսաստանի ապգոս նախարարից հետևյալ ձևակերպումները, որ փաստացի Պրահայից հետո փոփոխություններ են տեղ ունեցել, եւ այդ 91 թվականի այսպես կոչված օրինակները կամ թեզերը եւ Ալմատիի հռչակագրի վրա հենվելը բերում է որոշակի նորությունների, եւ այդ նորությունները այն են, որ 91 թվականի այդ հռչակագրի մաս չի կազմում Ղարաբաղը, եւ ընդհանուր առմամբ Ղարաբաղի վերաբերյալ մենք այդտեղ չունենք որևէ հիշատակում։ Հետևաբար Պլավնի կարելի ասել անցում է կատարվում հնարավոր է եւ արևմտյան տարբերակին, որովհետեւ ինչպես Ռուսաստանի նախագահն էր նշել, չէ՞, ավելի շատ իրենց տարբերակի մեջ առաջարկներում եղել է Արցախայության ինքնորոշման հարցը եւ անվտանգության հարցը, իսկ արքավիճակի հարցը մնացել է սերունդների որոշմանը։ Իդեպ Լավրովը նաեւ շեշտեց, որ դա 12 թվականից է իրանց դիրք որոշումը եւ առաջարկները, իրենց առաջարկներում ինչ որ փոփոխություններ չեն եղել, բայց արդյոք Հայաստանի դիրք որոշման մեջ փոփոխություններ չեն եղել այն հայտարարությունից հետո, երբ որ ասվել է, որ իրենք ռուսական տարբերակին են կողմնակից։ Փաստացի, սա է հարցը, որը հասարակությունը պետք է իմանա, քննարկի, քանի որ սա, կարծում եմ, բոլոր հարցերից առավել կարևոր հարց է, եւ այսօր հրավիրել ենք եւ փորձագետների, եւ քաղաքական գործիչների, եւ մարդկանց, ովքեր տիրապետում են, հա, այս թեմային, որպեսզի իրականացնեն քննարկումը։ Հիմա Լավրովը մեզ զգուշացնում է, թե ասում, որ պարզապես իրենք այլևս ոչինչ չեն կարող անել, քանի որ Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը ունեն պայմանավորվածություն։ Լավրովի հայտարարությունը ես այսպես կմեկնաբանեմ, նա շատ հարց է տալիս. Ինչ է ուզում Հայաստանի իշխանությունը, որն է իր ուզած։ Հետևաբար այդ հարցի պատասխանը այսօր Երևանում է, եւ Երևանը պետք է որոշի ինքը ինչ է ուզում։ Ինչ է ուզում Ռուսաստանը, պարզ է։ Ինչ է ուզում Արևմուտքը, էլի պարզ է։ Բայց պարզ չէ Հայաստանը ինչ է ուզում, սա է խնդիրը։ Երեք արտահերթ ներկում արվել ընդդիմության նախաձեռնությամբ, ի վերջո այդ հարցի պատասխանը կար այնտեղ, թե ինչ է ուզում իշխանությունը, որովհետեւ հարցին, թե ի վերջո Հայաստանը անվտանգության երաշխավորն է Արցախի, թե ոչ, այդպես էլ հստակ պատասխան չհնչեց։ Այդ հարցը ես կարծում եմ արդեն այս իշխանությունները այդ հարցի պատասխանները տվել են, բայց խոսքը ես չեմ էլ զարմանում, որ նման նիս չկայացավ կամ չընդունվեց, կամ բնական է, դա հասկանում եք, դրա վրա զարմանալ պետք չի, խնդիրը այլ է։ Հայաստանի առջև դրված են խնդիրներ, որը պետք է լուծվի, եւ Հայաստան պետք է ունենա ընտրություն, որն է Հայաստանի ընտրությունը, Վաշինգտոն թե Մոսկվա, սա է հարցը։ Ի վերջո տարին արդեն ավարտվում է, պարոն Բաբայան, դեռ ժամանակ կա ինչ որ իրավիճակ փոխելու, ազդելու, հա, զարգացումների վրա, կատի ունեմ ընդդիմության կողմից։ Ես ընդդիմության անունից չեմ կարող հայտարարություններ անել, քանի որ կա այսպես կոչված խորհրդարանական ընդդիմություն, որը իրանք են այդ որոշումները կայացնում, բայց որպես ընդդիմադիր կուսակցություն ես կարծում եմ շատ հնարավորություններ մենք արդեն բաց ենք թողել, շատ հնարավորություններ։ Այդ հնարավորությունները 2023 թվականին կարող ենք վերականգնել, թե ոչ, ցույց տա ժամանակը, բայց ինչպես եւ ելի ասել եմ, ընդդիմությունը չունի օրակարգ, չունի միասնական առաջնորդ եւ չունի հարցերին պատասխանելու իր մեթոդիկան, այսինքն իր մոտեցումները։ Այս հարցը, ինչու մենք այստեղ քննարկում ենք, հա, շատ կարեւոր հարց է, եւ ընդդիմությունը պարտավոր է այս հարցի շուրջ եւս խորհրդանական ընդդիմությունը եւ բոլոր ադեկվատ մարդիկ մեր երկրի պարտավոր են մտածեն այս հարցի շուրջ, որովհետև հասկացանք, որ ամանոր է, հասկացանք, որ գեղեցիկ տոնակատարություններ են, հասկացանք, որ գունավոր ուրեմն լույսեր են, բայց մենք ունենք խնդիր, որի առաջ Հայաստանը կանգնած է, ընտրություն կատարելու առաջ, եւ եթե հասարակությունը լուռ հետևում է այս ամենին, դա հասկանում եք
ոչ թե սխալը, այլ ուղղակի դա կբերի շատ դառնալի հետևանքների, անդառնալի հետևանքների, որոնք որ պրոբլեմ կարող են առաջացնել։ Դրա համար ես կարծում եմ պետք է այս հարցերը քննարկել, ոչ բանկը փոխվի թե չէ, դա արդեն ես չեմ ասող, դա ժամանակը ցույց կտա, բայց որ այս էտապում լինելու են շատ կարևորագույն իրադարձություններ եւ միջազգային եւ Հայաստանի հետ կապված, դա ակնհայտ է։ Այսինքն դա որևէ կապ չունի հիմա ձմեռը թե ամառը։ Ես այն մարդկանց շարքին չեմ պատկանում, որ սեզոններով կամ չգիտեմ, թեժաշուններով կամ թեժգարուններով առաջնորդվում ընդհանրապես, դա սխալ է։ Շնորհակալ եմ։